Ես վախենում եմ, որ թուրքական կառավարությունը ուղղակի կսուբսիդավորի բոլոր Հայաստան ներմուծողներին եւ պետական, թուրքական պետական ծրագրի շրջանակներում ներմուծվող ապրանքի գինը այնքան կէժանանա, որ ուղղակի հիմնովին կկործանվի առանց այդ էլ խարխալված գյուղատնտեսությունը Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ 8 տարի առաջ, երբ եկան իշխանության գործող այս պահին ղեկավարները Հայաստանի Հանրապետության, գյուղատնտեսության նախարարությունը փակվեց։ Մենք չունենք այդպիսի նախարարություն, դա կլանված է մեկ այլ նախարարության մեջ եւ գործում է որպես վարչություն, այսինքն գյուղատնտեսության նախարարությունը իր բոլոր ֆունկցիաներով գրեթե դադարել է գոյություն ունենալուց։ Եւ բնականաբար ոչ մեկ չի կարող երաշխավորել, որ թուրքական պետության կողմից վարվող քաղաքականության շրջանակներում բոլոր նրանք, ովքեր որ Հայաստան կներմուծեն ապրանք վաճառքի համար,